Kangarel. İnçi hamar. Garuner. Çekat zamar pul yeka virkna kamar. Ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես, գարունը ձյուն արել։ Գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը ջուրա դաղել։ Ձորերը շիրիմ դարձան, վիհերը գերեզմանոց, ջուրը մեր տունն ա տարել։ Ամենքար լուր մահարձան, ամեն տուն վարման հնոց, բնավեր հավք ենք տարել։ Ինչքան բար ողջը մրմունջ, ինչքան երկ ողջը լալով, զուլում էր, զուլում լաո, թրի դեմ, սրի, հրի, լոկ մանգախ, լոկ բահում մաչ, տնավեր, բնավեր լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ, սև կապիր, սև սիրտ մարը, հինավուրց տոհմիկ մի ազգ չմեռավ, այլ մահացավ, գարունը ձուն արել։ Գարունը ամառ եկավ, Զաքանես ձորում կակավ, իսկ հայը զրկվեց ձակից, իր պորտկան թանդրի տակից, իր հորից, մորից, յարից, իր տնից ու աշխարից, գարնարած հովիվ նախրորդ հետ չեկավ սարձորերից, կեսորին էլով երկեր սարերը հով չեն անում, իմ դարդին դարման անում, ընձ որը արտում մորթվեց իր ձերքի սուր մանգաղով, խեղճ արսել ոնց երկեր կահվորին հաց եմ բերում, բերանը բաց եմ բերում, զգնորսը վանացովում չպրկվեց ճարպիկնով, աղջիկը զուր էր կանչում իմ ծամթեր տան լողվորչում, երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդու նման, ախ, մնար մեկը գոնե ու կանչեր դել է յաման։